Աղցանի բաղադրատոմսը վերցրել եմ հայտնի շեֆ խոհարարներից։ Այդ է պատճառը, որ վստահ եմ, ձեզ էլ դուր կգա, որովհետև շեֆ խոհարարները անում են ամեն ինչ բալանսավորված, ճշգրիտ հաշվարկում են համերը, համադրությունները։ Եվ այսպես, ողջույն Միլայի խոհանոցի սիրելի հետևորդներ, այսօր ձեր ուշադրությանն եմ ուզում ներկасնել այս բաղադրատոմսի համար մեզ հարկավոր է դդմիկ, որը ես հիմա կկեղևազրկեմ ու կկտրատեմ քառակուսիներով։ Ահա այսպիսի շերտիկների վերածելուց հետո կտրատեմ քառակուսիների։ Այսպես։ Դդմիկը կտրատված է, հիմա պետք է քիչ բուսայուղով տապակենք։ Նախ թավան լավ տաքացնում ենք, սիրելի բարեկամներ, թողնում ենք լավ շիկանա, դեռ բուսայուղ չենք ավելացնում։ Թավայի մեջ եմ ավելացնում մի քանի ուրական ընկույզ, պետք է բովել։ Ընկույզը բովելուց հետո հանում ենք թավայից և նույն շիկացած թավայի մեջ տապակում դդմիկը։ Թավայի մեջ ձետ չենք ավելացնում, յուղ չենք ավելացնում և միանգամայն 4 թավայի մեջ ենք ավելացնում դդմիկը, սիրելի բարեկամներ։ Թողնում ենք, որ մի քիչ կեղև կապի, խառնում ենք։ Տեսեք, դդմիկը ինչ լավ կարմրել է։ Եվ այս ամենը առանց բուսայուղի որևէ կաթիլի։ Բայց ժամանակն է, որ ավելացնենք բուսայուղ։ Դդմիկի վրա եմ խամում նաև մի քիչ կիտրոնի ջուր։ Ավելացնում եմ նաև աղ։ Ես թողնում եմ կարմրի։ Եկեք ևս մեկ անգամ խառնենք և դդմիկը պատրաստենք։ Դդմիկը հանում ենք կամսի վրա, քերում եմ սխտոր, սա պատադիր է, սիրելի բարեկամներ, ավի կրծքամսի հետ ամենալավ համադրվող բաղադրիչներից է սխտորը։ Աղ արդեն արել էի, ավելացնում եմ կարմիր պղպեղ, ծխեցրած սև պղպեղ եմ աղում, քամում եմ մի քիչ կիտրոնի հյութ, ինչպես ասացի, աղ արդեն արել էի, այսպես տրորելով մարինացնում։ Սա պետք է մի քիչ մնա այս մարինադի մեջ, այդ համեմունքներով, մինչև ես մյուս գործողությունները կանեմ։ Ահա այսպես։ Եվ նույն թավայի մեջ ավելացնում ենք մի քիչ բուսայուղ ու կարմրացնում հ
թավի արդենից մարինացած կտորները։ Մոտ 5-7 հոպե մի կողմից կկարմրացնեմ, նույնքան էլ հաջորդ կողմից։ Այս բաղադրատոմսի համար մեզ հարկավոր է լոլիկ, որը ևս պետք է կտրատեմ քառակուսիների, բայց ոչ մանր։ Ահա այսպիսի կտորների։ Հիմա ստուգում ենք հավի կտրամիսը և տապակում հաջորդ կողմից։ Հիմա ես մի քիչ էլ բուսայով ավելացնեմ հավի կտրամիսի վրա։ Մյուս կողմից էլ պատված կլինի, այնուհետև հավան կփոխենք, որովհետև մեզ պետք է տապակել նաև լոլիկը։ Հիմա թավայի մեջ ավելացնում ենք կարակ, ավելացնում ենք լոլիկը կարակի վրա, մի փոքր տապակում ենք լոլիկը, լոլիկի մոտ ենք ուղարկում արդեն իսկ տապակված կտրամիսը, առնում ենք, թողնում հովանա։ Բլենդերի բաժակի մեջ ենք լցնում հոված ընկույզը, սխտոր 1 բջեղ, սամիտ և համեմ կանաչին։ Ահա այսպես ավելացնում ենք բլենդերի բաժակի մեջ, վրան ավելացնում ենք սերուցք և հարու։ Բաղադրաչափեր են պետք կգտնես տեսանյութի տակ։ Թանձրուկի մեջ ավելացնում ենք մի քիչ աղ։ Եկեք հավաքենք աղցանը։ Առաջին մասում լցնում ենք լոլիկի տթմիկի ես հրաշալի բաղադրությամբ զանգվածը, այնպես լավ է բուրում բարեկամներ, և ասացեք, որ հետաքրքիր աղցան է, հեշտ, արագ, հետաքրքիր ու թարմ։ Աղցանի բաղադրատոմսը վերցրել եմ հայտնի շև խոհարարներից, այդ է պատճառը, որ վստահ եմ ձեզ էլ դուր կգա, որովհետև շև խոհարարները անում են ամեն ինչ բալանսավորված, ճշգրիտ հաշվարկում են համերը, համադրությունները։ Աղցանի վերին հատվածում, ինչպես տեսակ, դրեցի հավի կարմրացրած կրծքամիսը, հիմա ավելացնում եմ թանձրուկը։ Ահա այսպես։ Հավաստիացնում եմ, շատ համեղ է և թանձրուկն էլ հատուկ լրացնում է բոլոր համերը, սիրելի բարեկամներ, անպայման պատրաստեք, այս աղցանը դուք շատ կհավանեք։ Ահա այսպես։ Կարծում եմ արտաքնապես էլ վատ չէ։ Ահա այսպես, եկեք այս կողմից էլ ավելացնեմ մի քիչ թանձրուկ ու վալա, համեղությունը պատրաստ է։ Եկեք փորձարկենք։ Պատառաքաղի վրա փորձում ենք հավաքել բոլոր բաղադրիչներից, ահա այսպես, ու համտեսում ենք։ Են, որ ասում են մակարդակ աղցան, սրա մասին է, բայց որպիսի համոզվեք ինքներդ, պատրաստեք ու ֆայելեք, բարի ախորժակ բոլորին։